quindi informazioni che va Sakyan-ը վանկաձևության դիմումով դիմել են գլխավոր դատախազին խնդրելով երաշխավոր կաննելով որ Ռոբերտ Քոչարյանն ազատ արձակեն մայիսի 9-ին ընթառաջ ձեր գնահատականը այս դիմումի հետ կապված սա ի՞նչ քաղաքական ենթատեքստ ունի Կարծեմ այստեղ քաղաքական ենթատեքստ չկա իմաստով որ երկու Արցախի հանրապետության երկու նախագահները Արցախի հանրապետության նախկին նախագահի համար փորձում են երաշխավորել եւ սա պետք է դիտարկել կարծեմ կոլեգիալության տեսանկյունից եւ ուղղակի մարդիկ գործընկերային համերաշխություն են թերևս ցուցաբերում իրենց երաշխավորությամբ թե ինչ գնահատական կտրվի չեմ կարող ասել որովհետեւ ողջ դատախազը բնականաբար պիտի պատասխան տա ուղղակի ծանոթանալու վերահոսին տեսա որ դեռևս նրանք դիմումը չեն ստացել այսինքն պաշտոնական արձագանք այդքանով չկա ես հուսամբաղը կամ մյուս նիստին որ ղեկավար դատախազ այստեղ լինի կկարողանան արդեն անձամբ իրենից պատասխանանք ընկալել ինչ դիրքորոշում ունի տեսեք դիմումը նախագահները շեշտում են այն հանգամանքը որ Ռոբերտ Քոչարյանի ուզենային տեսնել երեք ղեկավարներով մայիսի 9-ի օրը բայց այսպես երբ որ թերթում ենք նախկին էջերը միշտ չէ որ մայիսի 9-ին Ռոբերտ Քոչարյան ներկա է գտնվել այդ միջոցառումների Ղարաբաղում հետևաբար անհրաժեշտություն տեսնում եք որ անպայման Ռոբերտ Քոչարյանը հայտնվի ազատության մեջ եւ այդ օրվան ընթառաջ լինի այնտեղ Դե եթե ես անհրաժեշտություն տեսնեի, երևի ես կդիմեի երաշխավորության հարցով, թերևս անհրաժեշտությունը տեսել են նախագահները, այդքանով սահմանափակվենք, իրենք անհրաժեշտությունը ձևակերպել են, իրենք ուղարկել են եւ իրենց իրավունքն է, որովը մեկի համար երաշխավոր կաննելը։ Ամեն դեպքում այստեղ քաղաքական որևէ ենթատեքստ չեք տեսնում, չէ՞, որ նախագահները իրենք քաղաքական մարդիկ են։ Զուտ իրավական հարթության մեջ է այս հարցը դիտարկվում։ Եթե քաղաքական ենթատեքստ փորձեի գտնել կամ քաղաքական հարթությունը հարցը դիտարկել, երևի թե իրենք էլ այդպես չեն դիտարկել, այլապես իրենք կդիմեն քաղաքական ռեկոբերացիանը, այլ ոչ թե իրավապահպանման Հայաստանի։ Եթեն որ սա առաջին անգամ չէ, երբ որ երաշխավոր են կանգնում Ռոբերտ Քոչարյանի ազատության մեջ գտնվելու համար, Արցախի պատգամավորներ էլ են դիմել այդ հարցով, ձեր դիտարկումը սրա հետ կապված կհայտնվի ազատության մեջ Ռոբերտ Քոչարյանը, ինչու են ուզում ամեն գնով նրան խափանամիջոց փոխել դրա հարցով։ Մենք էլ չկանխատեսեմ, որովհետև իսկապես դժվար է կանխատեսել գլխավոր դատախազի անելիքները։ Դուք անձամբ ուզենայիք Քոչարյանին ազատության մեջ տեսնել։ Ես ընդհանրապես իմ անձնական տեսակետը աշխատում եմ ոնե քաղաքական հարցերի վերաբերյալ չխառնել, որովհետև դրանք քաղաքական տեսակետ։ Բայց դու քաղաքական մարմին ներկայացուցիչ ես։ Բայց քաղաքական տեսակետ չեմ ուզում հայտնել։ Լավ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։